Բաստուրմաչոներ ջան, հիմա հանում ենք պրեսի տակից տավարի չալաղաջը։ Ահա, այսպիսի, հələ նայեք ինչ սիրուն տեսք է ընդունել։ Անգամ ոսկորը մենք լավ պրես ենք դրել։ Ես որ ձգում էի, ոսկորի կրտկրտոցը, ճտճտոցը գալիս էր։ Որ ոսկորի իմ հետ կռիվ աներ, էլի, ասեր ես, ես ոսկոր եմ, հələ ես ձեռով շարժում եմ, ոնց որ ոսկորը ջարդել եմ անգամ։ Հեսա բացենք իրար հետ, լավ տեսնենք, չեմ տեսել ես։ Բայց ոնց որ թե ոսկորը ջարդել եմ ձգելուց։ Հետաքրքիր է։ Առաջին անգամ ոսկոր ենք ջարդում։ Շորերը երկուսն էին, ամուր փաթաթելու հետևանքն է։ Ահա, կտորը, հələ ոսկորը, ընկերներ ջան, այստեղից ես պրեսը դնելուց ոնց որ ոսկորը կոտրել եմ, բայց շատ լավ ա եղել, խնդիր չկա։ Ամբողջական կտոր է էլի, սիրուն տեսքը ընդունել է։ Այ միսը, մեր խնդիրը միսը պրես դնելն է, հələ միսը ոնց է վերցրել պրեսը շատ սիրուն։ Շատ լավ է։ Մենք նախօրոք թելը արդեն արել էինք օղակը, մեզ մնում է միայն չորացնել։ 10 օր կչորանա, հետո կշարունակենք մնացած ընթացքը։